Բարի օր բոլորին։ Ես հիմա ցույց կտամ Կորտրեկի մի քանի եկեղեցիներ։ Քանի որ այսօր ուտելիք չենք պատրաստելու, վաղն է գնալու եմ, Աստված ինձ բերավ իրա դուռը։ Աստված պահապանեղնի բոլորիս։ Սա իրա հայաթն է։ Որ այս Կորտրեկի մեջը իրար կողք կողքի երեք-չորս հատ եկեղեցիներ են, հեն անգամ սեցի օր չէ մտել եմ։ Ափսոս, հեռախոսը մոտս չէր, որ նկարեի։ Դե մի այսօր է երկուշաբթի, հելանք դուրս, սեցինք մանգալով գնանք, նկարենք մեր քաղցրներին, իմ մնացած քաղաքը ցույց տամ, դուք է պատկերացրեք իմ հետ եկեղեցում եք։ Աստված կատարե բոլորիս նպատակը։ Սիրունը, չես, լավ մեծ եկեղեցին է։ Էն անգամվա իմ ցույց տվածը չեսի երկրորդն է։ Տեր ջան, փառք է շատ, փառավոր Տեր, փառավոր Հիսուս Քրիստոս, Տեր Աստված։ Դու ես մեր բոլորի Տեր ու տիրականը, տիրություն ունես, աշխարհին խաղաղություն տուր, բոլորիս առողջություն, սեր, միաբանություն, քրերիս, աղբերդանցը, երեխեքիս, թոռներիս, աշխարհի բոլոր քուր աղբերներին, բոլոր բոլորին, իրանց երեխեքին, իրանց թոռներին, իմ չաթիս մեջի թոռներին, որոնք իրական են դարձել, ջան ու ջիգերներին։ Գնանք առաջ, գտնենք թանգարանի պես եկեղեցին։ Պա ես պաշտպանես, դու ես մեր հոգևոր Տերը, Տեր ջան։ Շարից փորձանքից բոլորիս հեռու պահես, շնորհակալ եմ, որ ինձ զբաղմունք ստեղծիր։ Մենակ չթողիր, մենակ մարդը բանի պետք չէ։ Կարևոր չէ, հարազատ թե կողքդ, թե քեզի տակություն ցույց տվող մարդը։ Թող բոլորն է երկար կյանք են, հասնեն բոլորն է իրանց նպատակներին։ Հիվանդներին առողջություն, նեղյալներին ազատություն, մեր բոլորին առողջություն, հաջողություն, սեր, միաբանություն, էս կմնա էս կյանքում։ Բոլորս է գնացող ենք, քաղցրներս։ Ինչքան կրակ քիչ իրար միսկերեք, ինչքան կրնակ քիչ բան պասեք։ Բաց է, ափսոս մոտս փող չկա։ Կարտով է իմ առևտուրս։ Հա դե Աստված կների, ներս մտնենք։ Մեկ էլ անգամ կոպեկներով գուկանք։ Այնտեղ է արդեն երկրորդն է իմ կարծիքով։ Աստծո լուսը, Աստծո օրհնանքը թափի բոլորիս վրա։ Ինչ որ։ Ուրի տեստոր ծուրը անզելիվե վրաուն է։ Մեր սիրելի մայրիկ Մայր Աստվածածինը։ Սուրբ Մարիամի եկեղեցին է սա։ Փառքը շատ Տեր ջան։ Աստված ներե բոլորիս մեղքերը։ Բոլորս է էս երկրային մեր ապրած կյանքում բոլորս է մեղքերի մեջ լցված ենք։ Թող ներեն, ներեն մեր բոլորին։ Իմ թոռնիկներս կհաշվեմ, դուք իմ հետ ես, բան են գալիս, մենակ չեմ։ Շատ լավ է, թող աղջիկներս է տեսնեն։ Մեկը Dominican Service, բայց հիմա գնացել է Թայլանդ։ Հիմա Թայլանդում է։ Թող անդից տեսնե ուրախանա, իսկ մեկն է ստեղ։ Իրանց տնից տեսնե ուրախանա, մաման մենակ չէ, մաման Աստծո տաճարում է։ Թող իրանց ձեռը իրանց գլխին է եղնի, Վիլյամի զադիս էլ, կարգին հանգստանան, ուրախ հետ գան։ Ինձ է բարի թռիչք, բարի ճանապարհ դեպի Հայաստան։ Ուրախ գնում եմ, ուրախ է հետ գամ, Տեր ջան։ Վաղն էլ Ֆրանսիա։ Սամոյին առողջություն տա, օպերացիան լավ անցնի, ուրախ զվարթ գա իր ընտանիքի մոտ։ Է, քրեր, աղբրդիկ, երկար կյանք եղեք, ծլեք, ծաղկեք ձեր ընտանիքով։ Ով է չկա, հոգիներ լուսավորվի, հանդիգիս աստղիս ղեկավարությամբ, թե իրանց անունով, արդեն դուք գիտեք։ Որովհետև մի անգամ ասեցի, կսնպես չի կարելի ասել։ Եք քրոջ ու աղբորս անունով։ Ողորմի բոլորիս գնացողներին, հոգիները լուսավորի երկնային դրախտում։ Վերևից մեզ են կանոր ստան, որ կրանանք, այսպես նկարենք, այսպես վերև պահենք, հաշվենք իրանք էդներս վերևից մեզի հետ են։ Լավ մեծ եկեղեցի է, չէ՞։ Կռուգավոր մանկակ կսեք, հա։ Եվ այսպես դուրս կգա։ Այո, այն կողմով կմտնեն, այս կողմով էլ դուրս կգան։ Այդ էլ նա, շնորհակալ եմ, որ քելերով հասցրեցիր քո դուրդ։ Մտքիս դրել է, որ վրա որ ինչքան եկեղեցիներ ունի մեր քաղաքի մեջ։ Ասեք պատմական իստորիայի քաղաքի, համ երիտասարդական ուսանողական, համ է պատմական իստորիայով։ Ասեք այս կողմից մեծ կիրտակլոր։ Ոնց է լիվը վրա, մեր մայր Աստվածածինը։ Որ Հիսուս Քրիստոսին ունեցավ, մեր մեղքերի համար մատաղ եղավ, բայց ինքը համբարձվավ երկնային թագավորություն իր հոր կողքը նստավ։ Իսպես ուշք երթանք, որ այն անգամ երևի իսպես գնաց, որ այդ տեղը տեսա։ Երևի դուրս կգա։ Սա, ասի, կարծեմ պատմական հնության շենքերն է, հնություն է սա։ Սա եկեղեցի, մինչև այն կարմիրը եկեղեցու հայատն է։ Կառուգար կգա։ Երևի այս ձևով պիտի գնամ, չգիտեմ։ Գնանք էլի։ Ծանոթացեք Կորտրեկին։ Հեռախոսս իշքան նկարեց, գլուխը նստած է։ Ժամանակ եմ նկարները պետք ջնջև, բայց ջարը չի երթավ ջնջև։ Մի անգամից պետք է մտնեմ Google-ի ֆոտոների տեղը, սա տեղը զարգեմ, որ ջնջեմ առանց տեսնել։ Այն որ առանց տեսնել ջնջեցի, միսը դոկումենտներ։ Հեռախոսի մեջ նկարեմ չկար, սկսեցի կամաց քաշել։ Ասիկ ինչ տեղ է մտան, ռեստորանը երևի։ Երևի ռեստորանը, չէ, չէ, հալը դվայք է։ Այն օրը հենց էս եկեղեցու կողմը ուրիշ եկեղեցի էր, թանգարանի պես։ Պատահական, պատահական հանդիպեցի ես քեզ։ Երեխաներ ջան, այսօր երեկոյան մի հատ լավ սյուրպրիզ էլի ունենք։ Լավ երգերի շարան է։ Ցանկացողները կարող են, ով որ թաքնված տաղանդ է, ուղարկեն ինձ, ես էլ մեր ուղիղ եթերի վաղ կմիացնեմ, բոլորն էլ կդիտեն, բոլորս էլ կուրախանանք, ուղարկողն է հետը կուրախանա։ Ուզում է երգեր, ուզում է ասմունքներ, ուզում է պատմականություն, հեքիաթներ, որևէ բան։ Որ հարցնեմ գիտեն։ Մներ, sorry, hier andere kerk, waar is? Français? Nee, Nederland. Non. Ah, Նիդերլանդ չի դե, լավ։ Sorry. Ո, ֆրանսե, ֆրանսե ես չգիտեմ։ Հա դե լավ, կգնանք, որտեղ պատահեց։ Երեք եկեղեցի իրար կողք կերևար։ Էսիկ մեկն էր, մեկը մի անգամ նկարել եմ, դիք։ Հետո էլի կար։ Պրոստը երևի սխալ ճանապարհ է գա։ Ճանապարհ, ճանապարհ, վիճակվար։ Ինչ անենք, անտե այն զոնտիկներն նոր կերևան, այնտեղ յարմարկեն։ Ամեն երկուշաբթի մեր մոտերը յարմարկ է։ Ասպես գիշնենք ծովի բերան համարյա։ Ծով չէ, այլ առվակ։ Ստեղ ծովի քաղաք չէ։ Լճափ կամ ասենք։ Սիրուն տեղ է, մի անգամ եղել եմ, նկարել եմ։ Ասեցի պրազդիկ է, ես չգիտեի։ Եկեղեցական պրազդիկ էր։ Երևի այն կողմներն էր, մեկ էլ ճամփով դուրս եկա։ Որ ուգլի անկյունից է մտնես, որից է դուրս գաս всё равно, ու մի հարցնես ես վոգզալը որտեղ է, բոլորն է տեղը ցույց կտան, ամեն շակ-շակի գրած է։ Անի ավտոների ճամփերի մարդկանց որ չգիտե։ Երեքները գրած է, որը որ ճամփ է կտանի։ Արդեն կամացին սովորում եմ, ձեր խաթր երեխեք ջան, ժողովուրդ ջան, դիտողներ ջան, ձեր համար սովորում եմ Կորտրեկին, Կորտրեկի տեղերը, որը չգիտեմ, մեր թաղից բացի։ Բայց հիմա արդեն ես սա գիտեի, որ լիքը հնավի տեղ է, ինչ է։ Հա, այնտեղ եմ եղել եմ այդ կմպետների մոտ է, ռեստորանի ճաշարանի պես է։ Բիլամս երբ որ 6 ամսական, 8 ամսական էր այդ վախտերը։ Տեսնենք։ Լավ շոգ է։ Այս ձևի լճակ է, մարդիկ գալիս, նստում, հանգստանում են։ Հա, վերենքում էլ ցույց տանք։ Աննայից երևի տուն կելնենք այն վախտան պես։ Ստեղ է շենքը կադրեինի այն վախտ։ Հալա պաբիկը կար իրանց, հա, արի ես ով տեղով էստանք լավ շոգ է, գիտեք։ Մեր տան մեջ այդքան չէի զգա, բայց որ լուսամուտ բաց էր։ Այս ձևի էր մեր տան մեջ։ Իսկ էստեղ արդեն լավ շոգ է։ Էլ ճամփեկով գնանք, ուրիշ տեղեր կծանոթանանք մինչև մինչև հասնենք մեր տուն։ Սաղ նստած իրանց համար կոֆե են վայելում, մեզ պես չեն որ տունը նստեն կոֆե խմեն։ Այ եվրոպացունը դի է հայալալ։ Որ գուկան սրազու կնստին, մեկ կոֆեն կվերցնեն ընկերուհիներով, հարազատներով կամ շրջապատով, իրանք իրանց համար ժամերով կնստին։ Մեր հայերի պես չեն սեն ամոթ է մեկ կոֆե վառին կնստին։ Հուլիս ամսին ստեղ ասեղ գցելու տեղ չեն, տուրիստները վերջում ինչպես կգան։ Տուրիստական քաղաք է, մի խոսքով։ Համ այդ պատմական հնությունները դիտելու։ Want ik heb nog andere tafels van twee. Of ja, ik kan u eigenlijk verplaatsen naar Համը հանգստանալու։ Միշտ է դե չէ, դու որ քաղաքը կապրես, այդքան աչքի չերևա, տեսած ուրիշ տեղեր վականս։ Առաջ այսօր ոստեն կապրեի, ծով է, ծովի քաղաք է։ Քրոջս հազար օր մի կերտ, այ քրոջս քաղաքը, Բուլղարիա ինքը ծով։ Իսկ իմ մոտս նա երկու երեք անգամ եմ եղել։ Երկու անգամ Ադրենայի հետ, նա երեք անգամ է առանց իրեն։ Էլ ինքս պես վերել։ Էլ ուրիշ տեղ չես անգամ։ Ծովից ծով Հայաստան։ Ասեք իր սիրուն ծաղիկներով զարդարել են։ Այնտեղ է յարմարկի արդեն ծերերն է։ Սա վերջացած արդեն կամացից քաղաք է, մինչև մեկն է յարմարկը։ Այսպես է, մի բերե։ Նայենք որ կեստանք այսպես։ Դե արևին հավաս չունեմ։ Սիրո շենքեր նայեք։ Կորտրեկ Շքոլ Դենս Հաուս։ Բարի, բարի դպրոց է երեխեք ջան, սա։ Ով պարել է, գիտե, ստեղ բարի դպրոցն է։ Ասի որ այստեղ քրիստիանական, այստեղ մնա էլ այդ եկեղեցից մոտ է։ Այն մարդը Նիդերլանդ գիտեն, լավ էր, այնտեղ չգիտեմ։ Տեսնենք ինչ է ռեկորդ, մարդ Բելգիա ապրել, Բելգիայի լեզուն չգիտեմ։ Ֆրանսիայի լեզուն գիտեմ մենակ։ Արդեն կամացից սկսում է էժանանալ, հուլիսի 1-ից մինչև օգոստոսի 1-ը էժանացում է ամբողջ Եվրոպայում։ 20%, 30%, 50%, նայած տեղը, նայած ապրանքը։ Ասես 13-ին կիրթ։ Հա դե ափսոս չէ։ Շատ մնամ, շատ փողեր գալով ուտեմ, քաղաք գոնե ասած բեկա։ Թոշակս կարգավորեն, էշերը տային կլարնալ 400 եվրո կապրեմ։ Քաղաք զարմանա դե 400 եվրո, ինչ աղել։ Եվրոպայի թանկ գներին ելա կերտան։ Կերտան, ասում թոր կլա։ Ասված սկսեմ մի լացի ես կդամ։ Նայել մեր ուղեցույցը։ Եկեղեցու գմբեթ է, բայց եկեղեցի չէ, թանգարանի պես է։ Հա, դուրս եկանք փռացին, ուզից որ գնացել էի։ Եկանք Յարմարկի։ Ինձ պետք են խանութների կողմը, այստեղ արաբի, Մարոկի խանութ, Մարոկ չէ, պակիստանցի խանութ է այստեղ։ Տեսի Յարմարկ է։ Համ շորերը, համ մրգեր։ Ուտելիք, միս, ամեն ինչ, ամեն երկուշաբթի է այստեղ։ Կամ պետք է փակել է, չեն հավաքում։ Կամացից հավաքում են մարդիկ։ Հələ այսպես է, կենորը այսպես է գնացել։ Կլոր շրջան արեցինք, ժողովուրդ ջան։ Դուք ինչ եք անում, երեխաներս։ Որ նամակ է գրել ու չեմ պատասխանել, ներողի դերում։ Նոր այսպես գնացի։ Նոր այսպես եմ գնացել, համ այսպես է։ Այստեղ կեն հովտի այստեղ արվել։ Երեսներս կարմրավ։ Շուտ բանից ակնոցներ չեմ դրել, կմոռանամ արևային ակնոցները։ Միր, աշխարհին միր, խաղաղություն։ Այստեղ հովա, հովա, զովա, դամս հյուրն, ինչ է, սալոն է դե ինչ, չգիտեմ։ Ժելյա ջան, տես, ինչ հավեսին տեղ եմ ապրում։ Դե դու էլ ձեր քաղաքը այսպես ցույց տուր։ Ես եմ այսպես քաղաք ունի կազ։ Նայրա ջան, անգաջետ կանչի, ազուշ ջան, հաշվում եմ, հենց Բելգիայում ան զգալիս։ Մերսիներ, առավոտվա ուրախ սյուպրիզներիդ համար, ազուշ ջան։ Միշտ այդպես ուրախ տրամադրություն ունենաս։ Տեղիցդ չելաս, Անժելային հիշես, ու հավեսին սյուպրիզներ ուղարկես։ Մոստի տակ կիշտա երևի։ Երևի մոստի տաքսի էն ծովն է մենք որ ցույց տվինք, այսպես հիշենք, որ նայենք ուր կերտանք։ Լիան ջան, դու գնացիր Լենինական, չբաշար այսպես Լենինական նկարեիր, ղրկեի։ Տեսնես ես Կորտրեկը ոնց եմ նկարում։ Տարբեր տեղեր, տարբեր նկարներ։ Այսօր ինձ նամակ գրեց։ Այս լավ է, որ ինտերնետը փակ է, նամակը կու գա։ Ռոսով կենես նամակը կարդալուց ինտերնետ չունես։ Չէ, բան չէ, դուսը ինտերնետ բացեմ։ Մի երկու շաբաթ բացեի, թողը Ֆրանսիա 400 եվրո էս գլուխը կերավ։ Հետո ինտերնետը շատ էի բան ծրել։ Հադից հետո դուսը կփակեմ։ Դրա համար ասում եմ, որ Հայաստան եղա, կաբերը լավ չեղավ, 100% ուղիղ է, տես չի անել։ Վիդեոներ չես նկարով կար ամենը։ Հետո ինտերնետը Wi-Fi-ն եղավ, քծա նկարած վիդեոները։ Թե չէ երեխաներս, թոռնիկները, ժողովուրդ ջան, ներողություն, երկու շաբաթ ես ձեր հետ ուղիղ եթեր չեմ լինի։ Կարճ եթեր կլինեմ։ Երկու շաբաթ մեր թաքնված տաղանդներին պիտի չտեսնեք։ Կամ էլ կռնամ, ինչու չէ, թաքնված տաղանդները եկեղեցին է։ Հա, մտանք ետ եկեղեցին է։ Կարող է այսպես երթամ, չէ, ելնի վերև կենի, յարմրկա գելնի։ Ինչ ակսեն, երկրագունդը կլոր է, ինչքան ֆռաս-ֆռաս, դե այսպես ցուցանակներ շատ-շատի դրած է։ Ինչքան կսեն, երկրագունդը կլոր է, ինչքան ֆռաս-ֆռաս նույն տեղը գուզա։ Խրոտը մարկն պես, տա թայզում պես են գնդեղ։ Օլե վերկերք։ Հրվանք։ Սին Մարտինես, այս ինչ դեպքում այսպես կգրտա։ Սին Մարտինես եմ ես եղել։ Բուտը ալեն լեն բորդեր ռուտուս դուք չենք ուզե Սինտ Մարտինես կդերտանք։ Սինտ Մարտինեսը հետո նադում Բեթհովենը եթե ինչ նադում աղջկա մայրամ ընկերուհին էր երևի, դրա անունով կերկե։ Ռուտեր Լևան Բուդեն։ Անտի, չէ, մենք են կողմը կդերտանք։ Սրակը նայենք որ կողմն է։ Այս կողմն է սրակը։ Սինտ Մարտինես։ Գնացեք։ Այս կողմով է։ Գնանք նայենք ուր է տանում մեզի ճանապարհը, էլի ասո դուր։ Ուղեցույցը մեր Աստվածն է էլի։ Սավ Անժելա ջան, կլոր ֆռացիր, երկրագունդը կլոր է, էլի եկաղար մեր դուռը։ Հիմի Սինտ Մարտինես գնա տես դրա ժողովրդիդ։ Սինտ Մարտինես, չէ, Մեդիա է, Մարտինես է, չգիտեմ, երթանք նայենք։ Կարգը շատ մայր Աստվածած։ Ամեն ծնող թող իրա բանին, իրա գիրկը պահե։ Վիկայիս է բարի ազատում, բարով իրա թարլամ տղուն, ոչ տղուն առնի ձեռը ժամանակին։ Ով էլ երեխա է ուզում, թող Աստված իրա սրտով, իրա բանի գին տա, ով որ ամուսնանալ է ուզում, ամուսնանա։ Ահա, եկանք, հասանք դեստը։ Ով որ տատիկ պապիկ է ուզում, թող տատիկ պապիկ դառնա։ Ես էլ ուզում եմ իմ բոլոր հազարանոց, 10 հազարանոց թոռնիկների հետ էլ, իմ իսկական թոռնիկներիս հետ էլ ու խնամ։ Մեր գժուկի, տատիկի գժուկի հանգաճը կանչե։ Հեչ այս հանգաճը կանչե։ Երբ նամակ գրեց, սա մեր սիրելի տատիկ, 10 հազար թոռնիկները քեզ սիրում են։ Ես էլ 10 հազար թոռնիկների սիրում եմ, դե ասում, թող բոլորիդ առողջություն, հաջողություն տամ, միշտ իմ խմբում եղել եք, միշտ մեր խմբն է մնաք։ Так, Սին Մարտինես, շուրտեղ գտնենք։ Այնտեղ արդեն ճապի փակ է, սպես պետք է երթանք։ Ճանապարհ, ճանապարհ։ Թիլվիզի քարքարոտ ճանապարհն է, Թիլվիզ մի հատ սպես ճամփա կա։ Մի անգամ եմ եղած, էն երիտասարդ վախտս, 27-28 տարեկան վախտս, բարձր 10 սանտիմետրանոց կարուններով։ Մամա սովոր, մադիկը որ մե իրան։ Համար ես կխոսա դե ախտի ոտներ կջարդես։ Յոք, դե փոգս։ Ցածր հագնեմ որ սեն կարճ է։ Իսկ համ տեսեք ինչ ցածր հագնեմ էլ չեմ ամպիջնում որ կարճ եմ, տես։ Կյանքը ինչ է անում, ժողովուրդ ջան, ասիկ վերաբերվում են մեր երիտասարդ երեխեքին, ով 16-20 տարեկան է։ Ինչ որ է, այսպես քարքարերի վրա։ Ինչպես անցկարում գշտեր խայդարակի։ Թուպտլալով առանց կրում երթալ։ Հանգիստ քայլում ենք, չէ՞։ Մենք վրազելու տեղ չունենք։ Այսօր ուղիղ եթեր չունենք։ Իրիկունը 6-ին, 7-ին նոր կմտնենք։ Տիկին Ժեյն անի թող ներող, քիչ մուշ քնի, բան չկա։ Ասես ցերեկը քնի, մեր ժամով մտի։ Թոռնիկի դե երկար կյանք, որ իսկապես սուրերքան կենը յարմարքեն է։ Այն յարմարքեն է արդեն։ Սպես պետք է երթամ, բայց սպես եկե գնացել եմ։ Ահան դե հա։ Տեսին Էլիզաբեթ, հա։ Ստեղ եմ մտել Էլիզաբեթ։ Ստոր կողքն է Սին Մարտինեսն է։ Ասիկ է թանգարան։ Հա, ստես կղամեն։ Լարով չորս բոլորը մանկուկը, սա ծրի է, փողոց չէ։ Սա քարտեզը չգիտեմ որտեղ կա։ Որ վերցնես քարտեզը, քեզ կբացատրե, որ որտեղ է, ինչ է։ Ծանոթացեք, ժողովուրդ ջան։ Եկանք, հասանք Աստծո դուռը, տեսաք։ Դրա մասին ուղղակի ասված։ Երևի սիկ բան է եղել, կուսանոց է եղել, տարբեր դռների վրա տարբեր համարներ գրած է։ Վախտին երևի կուսանոց է եղել, որտեղ սա աղտատների վրա համարներ է գրած։ Ամեն տեղ իրա ինչ է, այնտեղ դուռ է բացած, նայենք ինչ դուռ է, ինչ է։ Ասես ճիշտ։ Այնտեղ է մեն որ մտ, հարկ մտնենք։ Այս պրոստը ես բան չեմ հասկնա, նկարներ էր։ Եկե բաներ էր գրած, մարդիկ կուգան, կնայեն, կնկարեն, ճիշտ է։ Դե կուլտուրոզ մարդ եղնես, հնագետ եղնես, որ հասկնաս։ Ինք հասարակ մարդ, ասո դուր գալա, թող ասված կսե արի տեղերը ցույց տամ։ 27 համարն է։ Լփակ է։ Սա երկրորդ համարն է։ Սա ծաղիկներ ձեզ երեխաներ ջան, ով է ուզում։ Մա չամչնաս ոնց քիչ քաղը տան։ Դու նոր կդնես մնագնես չի ան, հա, բաց է դուռը։ Ես էսի փակ է։ Անցի երևի Էլիսաբեթն է։ Էնի է մեր Հիսուսն ով է։ Տեսաք, ասեցի որ մի օր ձեզ հետ կու գամ ման գալու։ Ես իմ խոսքից տերն եմ, դուք ձեր խոսքի տերը եղաք։ Աստծո դռներ բացվի բոլորիս դեմ։ Սիմ, սիմ բացվի։ Ահա։ Երկրորդ հարկ չեմ ելնում, երեխեք ջան։ 100% իմ կարծիքով Էլիսաբեթը ստեղ Ուսանած է, մեռած է, վարիկն է տարերով գրած է։ Զեն են ֆրտերտին սուրս բան վրավ են։ Ամեն կին արմատի, կնիկ մարդկանց համար։ Լոս բան սինտր կալեն։ Սիգը մապե մունդի քարտեզն է։ Տարբեր ան, դե պրոսը գդխել կե հասնի։ Ան, Լիան ջան, քեզի համար է նկարիչ ես։ Տենում ես, հավես ինձ տես բաներ, թե կուզես կրնաս նկարես։ Իրան ժամայտս երևի եղե։ Հավս լատար։ Ասիկ դա ռադիր ուստիկ վեղիկ տեքեն վասպուր 13-14 տարը։ Անտա ռեֆերենտ։ 1594-ից 1642։ Սի եղել է Կորտրեկ Վան 1594-ից մինչև 1642 թվորդ մուզիկինը էրզեն տուխես հերեք։ Չգիտեմ, բերվել է երևի այդ վաղտվանի իսկ կամ ինչ է։ Ասի, սիրուն բան քեզ է, սիրուն նկար, Լիա ջան, Լիաննա ջան։ Սերաֆին։ Այն աղետետ վերկանք խոդիստը մոտավոր ան Կսե, Աստված ով կսիրե կհարգե, այսպես իրան թեութի գունք կուտա, իրան կպաշտպանե։ Մտնենք Աստծո զորությամբ։ Ավիշ է, քրդին վրայից գնաց։ Քանդակագործություն էլի երևի։ Սինտ Էլիսաբեթ վան Հոխդարտ։ Դե ասիկ Սինտ Էլիսաբեթն է։ Կողքն է, սենց տեղ երևի աղջիկների կուսանոցն է եղել։ Սինտ Էլիսաբեթ, կողքն է Սինտ Մարտինես։ Մարիա վան դե Բրադ։ Ստրեկ վրաուն ուժեղ կնիկ մարդիկ, ու պլաստ ավ նաստակերկը ընստատ։ Սե տերուկ իրականը եղել են ուժեղ կնիկ մարդիկ։ Սիգի կնիկ մարդիկ, հա, էլ է կուսանոց է եղել։ Հայք։ Հայք ավարը կնիկ մարդիկ սե, հա։ Կուսանոց է եղել։ Տեսե, ես կարծե առաջի անգամ։ Այո, Սինտ Էլիսաբեթ էր կո, Սինտ Մարտինես էր եկել։ Թանգարան են դարձել։ Իրանց օգտագործած ամեն չամանը։ Արդեն Կորտրեկի գծագիրն է, բախեն քրեն անստատ և դստատ։ Ստատից ստատ։ Անիգե երևի կույսերը ղեկավարն է եղել։ Սա էլ երկրորդ հարկը, մենք երկրորդ հարկի ոչ չունենք, որ գուզե Կորտրեկ կա, արեք եղեք, տեսեք վերևը ինչ կա։ Ինչ որ մենք ստեղ տեսանք, մեզի հերիք է։ Սրանք է իրանց նկարները, իրանց ղեկավարները։ Ինչ աղեն գնացել գյուղացիների մեջ, գյուղացիներին օգնե։ Դե շեֆետ պարան։ Սուրբ Էլիսաբեթ է։ Արդեն երևի տարբեր։ Թե բան գրած չկա, դե կա, ես չեմ տեսնում։ Կա գրած է։ Ես չեմ տեսնի համելետկան Նիդերլանդ գիտեմ որ հատ-հատ ձեզի բացատրեմ։ Սիմ-սիմ բացվի։ Всё, ես մեր թանգարանից գնացինք։ Մենք սպես եկանք, այնպես կլոր թռալով դուրս ենք։ Այդքան որ մեծ տարածություն է։ Այդպես է թողել են, տեսնեք, Հայաստանի պես չեն քանդել, տեղը ուրիշ բան սարքել։ Շատ այսպես ցույց կտա երրորդ, չորրորդ, որ ճամփեն ինչ եղել տաս։ Երեխաք ջան, գնանք։ Տեսնում մառոժնելու տեղ կա։ Ինչ մառոժն կուզեք։ Էկլեր, շոկոլադնի, վաֆլի։ Ցանկացողներ ջան հանեք։ Լավ շոկ է։ Տաժանք կա։ Բայց ինձ շոկոլադ, մառոժն օգուտ չտա։ Ծով եղածս վախտը։ Քուրս օր 10 անգամ կուտեր մառոժն եկսեր խեղտա-խեղտա։ Ես մի քիչ սառը ջուր կխմեմ։ Պետքս չէր, ինձ եկսեր քարե ջան, ես աղջի, այս շոկուն մառոժն չես ուտե։ Քսե, ինչի ուտեմ, կուտեմ, հետևից է ջուր կխմեմ։ Քաղցր որ չէի կռնա, մառոժնը քաղցր է։ Ես կուտեի պրզե, հետևից կերտայի ջուր կխմեի։ Էդպես էդպես էլ մառոժնը անտեղ փող են, չի տայի առնեի։ Այսպես մենք այնպես երևի եկանք, գնացինք, հա, ինք կողմը այսպես գնաց, այսպես մնանք, դուրս գալու տեղ կա, 17:21։ Չգիտեմ, կա դե չկա, թե չեղավ, այնպես կերտանք։ Փորձը փորձանք չէ, ֆռանք էլի։ Դուք էլ առանձնալու տեղ չունեք, չէ՞։ Տեսեք էլի։ Ելիսաբեթի ապրած տեղը տեսեք։ Փակ է։ Փակ է ստեղ։ Քսի չի կարելի էդեղ։ Էդեղ կուսանոց է, մեզի կուսանոցը պետք չէ։ Բայց կողն առաջ ինչքան համաձայնվել գնացել են, սաղ կյանքը ծառայել են։ Այսպես է մենք դուրս։ Ծառենի, գորենի, բարդենի։ Ես ու յարս միասին։ Ուր է ծառը բարդետած, չէ։ Էդի է դուրեն նսեմ։ Արսինքի մի կատիլ կկատա, հա։ Իմ կարծիքով այդպես է։ Այս կլորն ուր կտանի։ Այս թի ուր կտանի, մենք այնպես ենք եկել։ Հազա տեղեր գտնենք, հետո ինչ։ Տղան ասաց հեռացի, ու ինձ էլ մոռացի, ճամփա երևի։ Հա դե լավ, երթանք լենտեղ։ Տղան ասաց հեռացի, ու ինձ էլ մոռացի, արցունքի երկու կաթիլ, թափան աղջկա այտերից։ Հետո չգիտեմ, հետո կուզեմ ասիկ։ Հեռանալ ցիգանայից, Սոնա, Նայարինե, Նայերա, ձեր համար է, որ այդ երգերը գտնեք։ Վայ, Արդակ, թաքնված տաղանդներս, որ երկու հատ տրացեմ, դուք շարունակեք։ Տղան ասաց հեռացիր, ու ինձ էլ մոռացիր։ Մենք եկեղեցին է, որը մեն անգամ եղել եմ։ Նրա համար ասեցի, իրար կողքի է։ Սուրբ Էլիսաբեթ։ Տարարարա, տարարարամ։ Հեռանալ ուզում եմ, բայց չեմ կարող։ Եկե դու եղել ես սերը իմ, գաղտնի հույսը իմ հոգու։ Ով գիտե այդ երգը, դու գիտես, շատ լավ երգ։ Դու եղել ես սերը իմ, գաղտնի լույսը իմ հոգու, այդ բոլորից սիրելիս, միայն դու ես, միայն դու։ Տարարարարարարամ։ Աստված ջան, մորս ձենը դիր մեջս, ինչ կեղներ որ։ Մորս խոսալ խնդալը դարեցիր։ Երկան է որ դնեիր, вообще անժոյ դեմը խաղ չկար։ Այդ բոլորից սիրելիս, միայն դու ես, միայն դու։ Ես ուզում եմ մոռանալ քեզ, բայց չեմ կարող։ Այսինքն նույն ուրիշ եկեղեցի է, առաջի անգամ որ նկարել եմ, Աստված կատարի բոլորիս նպատակը։ Ով ինչ նպատակ ունի։ Աստծո դուռը ֆռանք, Աստված մեզ ասել է երկուշաբթի ֆռալու օր է, ֆռացեք։ Հո, ջանու ջիգարները դե չիստուր։ Հոգիները լուսավորվի բոլոր, բոլոր, բոլորը քո մոտ դե ապրեն, Տեր Հիսուս։ Մինչև մենք եք ու կանք կմիանանք իրանց։ Լա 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 լա, տրա, ներիր, ներիր ինձ, մամա, դիգանան վալնը պիտի երգեն։ Չէ, որ ես որ Աննան զանգել է, կսե իշքեն ես բաջան, սենց հեչ լավ է, մուշ կերտակ, սա քիչ եմ գործ ունեմ, իրգունը կարող է Երևան։ Սենց երկուս պիտի երթամ Ֆրանսիա Սոֆու հետ, թեքսե ես եք ուզեմ գալ, սենց ես 3-4 օր կմնամ։ Կարաս կաս 3-4 օր, սա վելը հարցնում, թե որ գործի տեղը թողնամ գուքամ։ Սեցի հա, ազիզ ջան, TikTok-ը այնպես լավ է, որ ինչքան երգ կա, իմ սրտից, հավնած իմ սրտից դուր եկած, քաշեմ ու ինադու կգցեմ իմ Facebook, Instagram, որ երկու քուրը տեսնեք, հերքավորվիկ, նա մարիկը, կսե ես տեսել եմ, աջան, հազար եմ եկել, մեզի համար կենես։ Հա, ինչ ասեմ, ես իմ մորս մինչև վերջի կատիլը կյանքս տվել եմ։ Իմ կիսուկես երեխեք, երեխեք ջան, ես շատ ուրախ կեղնեմ։ Ներիր, ներիր ինձ, մամա, չէ որ ես քեզ շատ եմ տանջել, թողել, հեռացել եմ, անգութ մոռացել, բայց քեզ ես երբեք չեմ մոռացել։ Տրա, տա, երա, երա, երա։ Երեխեք ջան, ձենս կուզեք լսեք, դե Աստծո տաճարում կլսեք։ Տարամ, տա, երա, երամ։ Ներիր, Աստված ջան, մեր բոլորի մեղքերը։ Այս աշխարհում բոլորս էլ մեղավոր ենք։ Տայրամ, քո միակ որդուն զոհաբերիր մեր մեղքերի համար։ Ինչա լավ է ձայնակցելը, չէ, Աննան որ տատև կերկեր, ես եք սմ խելառել է, տեսնեք իմ ձենսը լավ կձայնակցե։ Տարամ, տարարարամ։ Ես կամ ձայն չունեմ, եկեղեցու մեջը կա երգչցնե, գիտեք։ Տարամ, տարարայրամ, տարայրամ, տարայրամ։ Փրկիր մեզ Տեր Աստված, մեր մեղքերի համար։ Տարամ, բոլոր մոլորվածներին հավաքիր, քո չորս բոլորը։ Դու ես իրանց հոգևոր հայրը, կորած, մոլորած ոչխարների նման հավաք է մոտդ, դարձերա անմեղ գառնուկ, ոնց որ ծնվել էին, այդպես դառնան։ Տալա, տարարայրամ, տայրամ։ Շնորհակալ եմ, Տեր ջան, ձենս է ինչ լավ բարձրացրիր։ Տանայնանամ, տանանամ, տանայնամ։ Երևի 12 աշակերտներն են, ժողովուրդ ջան։ Նայրա ջան, ինչ ես ասում, քո պես երգում եմ, դե չէ, չէ, հա, 50% ասես։ Տալալա, տալալա ելամ։ 50% են, է։ Եկեղեցին, Աստված պապը կօգնի։ Տալալա, լա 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 լա։ Եղեք բարի, Հիսուսը կգա, բոլորիս կտանի երկնային դրախտ, ով մեղքերի մեջ կլցվի, նա շատ կտուժվի։ Անժելա, լավ էլ հորինում ես, տալալա։ Բայց այդպես երգ կա, երեխեք ջան, եղեք բարի։ Արմենչիկը կերգի շատ լավ է, մեկ էլ Նայիրին երգածը էդ դուրս չի եկել, Արմենչիկի երգածն է դուրս եկել։ Իսկ իմ սիրածս երգերը հին երգիչներն են, ընդոց մուզիկեկն են շատ սիրում։ Համեցեք իմ YouTube-ի կայքը, իմ սիրած երգեր ու վերնագիրը մեկ քիչ եմ փոխեց, սկզբից կար, իմ սիրած երգեր։ Իսկ եմ փոխեց քիչ եմ։ Հերոսական երևի երգեր ու իմ սիրած երգեր։ Այնտեղ սաղ իմ սիրած երգերս է մեծամասնությունը։ Տալա, տալալալա, տարամ, տարարարամ, աղջիկս, ստեղ մնաք որ ձենայեղն է։ Շնորհավոր ծնունդդ, աղջիկս, հիմա էլ թավլամ թոռներս, տալամ, Աստված ձեզ պահապան, ուր էլ որ դուք գտնվեք, ես սիրում ու հարգում եմ բոլորիդ գժությունն էլ, իմ գժուկ թոռնիկին էլ։ Տալա, էդ դիքը կյանքում չեմ մոռանա, տատիկի գժուկ։ Տալալա։ Ինչ որ ինձ կծիծաղեցնեք, կխնդցնեք, այդպես է ձեզ Աստված խնդցնեք։ Դուրը որտեղ է, երեխեք ջան։ Աստված երևի, հա։ Սիմ սիմ բացվի, ասո դռներ։ Լա լա լա, Так, այստեղ մարդին է սա։ Կարծում եմ այնպես մեր ярմարկեն է, սպես է երևի, եկալ որ կփռան կսիկ։ Հա, տեսեք, ձենս դուսը ուրիշ է, իսկ եկեղեցու մեջ արդեն լավ ձենս կղողանջեր, արձագանքեր, ղողանջեր չէ, կարձագանքեր հավեսուներ։ Ձեն չունեցողներ ձեն կունենար։ Լա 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 լա։ Երևի էսպես եմ գնացել։ Ոչ, Սինտ Մարտինես տեսել եմ։ Դե հիմա տեսանք, գնաց Սինտ Մարտինես։ Եկեղեցու հայատը կաֆեի տեղ էր։ Մարդիկ կհավաքվեն, կաֆեն կխմեն, մեկ-մեկը եկեղեցի կմտնեն։ Աստծուն շնորհակալություն կհայտնեն, որ իրանց այսպես լավ կյանք է Աստված տվել։ Մեր հայերին քիչ եմ տանջանք, էդ էլ իրանց խելքի ու մեղքերի երեսից, սոնք այդքան շատ մեղքեր չունեն։ Թե առաջ ունեցել են, չէ, գիտեմ, հիմա բոլորինը ավելի լավ են։ Ո՞ւմ պետք է դու դուսը հաց կուտես, երեխա կա հետդ, չբլաղես դե, ընձի պես խոսալ խնդալով, այլ լեզվով կերտաս։ Հայաստան եղներ, սաղ զարմացած կնային։ Էй դով էդիկ։ Ահա, սի մեր Հիսուս Քրիստոսը։ Անի, բայց կերտա չդեմ իստեղ։ Ա, մենք էսպես էլ տանք, Մարտինես գնացին, գնացին, չէ, չէ։ Տղեկի կուսանոսն են։ Ինչ որ տեսակ հերիք է։ Տղոնց կուսանոսներ մեկ էլ անգամ էդի չգտնենք, չտեսնենք, որտեւ իրար կողքի է։ Էդի երկրորդը, հենիկ է երրորդը կյանես։ Կորտրեք։ Սիկ ինչ է կորտրեք է գրած շենքի վերևը։ Բիբլիոտեկն երևի։ Ա, մարկն եկանք հասանք։ Դե ուրեմն շո, մարկ ենք հասել, գնացեք, դե մարկի ճամպեն էր պետք։ Խանութների ճամպեն էր ընձի պետք։ Որ երթամ էդ Մարուկի պակիստանցի խանութ։ Մեկ տեղի վրա որ սորվել եմ, էլ մեկ էլ տեղով չեմ կռնա մտնի ելնի։ Ասպես կարող երթամ հենց այդ տեղն է եղնի։ Լավ է, իսկական էս տեղով ելնեմ դուրս։ Թե չեղավ, կուկամ էլ նույն ձևով խանութի մեջով կելնեմ դուրս։ Այ դի իմ ված որ ես մե նշանեմ գելեմ մեն տեղով կերտամ, այդ տեղի վրա եք սորվել։ Ահա, կրոջակն է, սիգե։ Չասը։ Հա, սիգեն մեկ էլ տեղն է։ Իմ փողերս քելա կրոջվատն է, չէ, չեմ մտնի։ Մտնեմ առևտուր ընեմ, պետք է։ Սիգարստան եկանք ուրիշ տեղ, լավ, Սինտ Մարտինսը մնաց։ Էդի հաջորդ երկուշաբթի։ Հագնուստները առաջ խանութ։ Սա շատ է Կերազբերգեն ապրածս վաղ, դե որ 15 տարի եմ ապրել։ Սա էս խանութն է, փողերից գլուխը կեր էդ վաղ առավոտյան զրգուն կաշխատեի։ Հələ մամաս կար, հիվանդ չէր։ Սիգե Վերիտաս։ Մարկա Վերիտաս։ Նայես երեխու շուրկա։ Այն երեխու շուրկա։ Հələ նոր այդտեղ վեց ամսուգան է։ Հա՞։ Այդքան կյանա։ Փետրվարին է երևի ծնվել։ Հա, փետրվարին է ծնվել։ Ախպորս չորը է, կճորես տամ։ Այս սիրուն շորյանի հարմար առնի, չէ, ուրեմն։ Անիմանետ փոքր, ինչ անենք։ Աստված թե տուր որ էսի քեզի տամ։ Դե աղնուսն էստեղ քանի եվրո են։ 5 եվրո ստեղ։ Ասիկ արևային է։ Կարճատեսիչ է։ Չէ, հաստեղ։ Ստեղ խշուր է։ Ոսկեք, շուրկեք, մուրկեք էստեղ։ Բարակ խալատ կուզե, էն էլ չկա։ Ասենք, էստան բարակը հակս գցեմ է, հաստը խում չեմ էստան։ Էն էլ չկա, յարմարքեն հաստ խոսում։ Ամեն երկարը, սևերի շորերից երկարը։ Երկար առնում եք նում։ Իմ բոյից կեսի չադը պետք է կդրվի։ Այստեղ կյակը առնային կաները ինչ արժե։ 20 եվրո պյան։ Իմանացուկ մայքերը։ Ռոզի արդեն յարլիկը դրած է։ Ինչ արժե, չգիտեմ։ Աչե շալվարը հետն է։ Այս հիմա ինչ արժե։ Երակ ձեռը շեն կրն։ Այսպես նա, չէ, գեն չկա վրան։ Ստեղ այդ է գրած, ստեղը չեմ տեսնում։ Ա, 28 21 ու քանիս։ Հա, 21.99։ Դե մեջ ես որ 21-ը տում։ Էն է էժանացած մի տում։ Ստեղ է իրանց աֆերիստները ունի։ Ասոնք պիտում էս շշամները արդեն էժան, դեղինը էսի գե 20%, 30% էժան դրած էլի։ Ահա ստից ավրանք առնող չեմ ես։ Սենք էլ են աֆերիստ։ Նախքան էժանացումը, ասենք 20 մանետ է։ Էժանացած վախտի կդնեն 10%, 20% էժանացում, բայց նույն գինը։ Մի անգամ յարլիկը փոգեցի, տեսեմ տակ գրած է 20 եվրո, վրեն եմ ինտով 20 եվրո։ Էժան 20% էժան ծրած էլի 20 եվրո։ Սա է աֆերիստը կենը։ Հա, վերջան կամ պես դուրս կամ, բայց չի որ։ Ստես ինչ է, ստես չեմ երթա ես։ Ստես ինչ երթամ։ Չէ, երթամ խանութը մեջով։ Պետք է երթամ երթամ ճամփեն։ Չեմ ուզի, հələ տուն չեմ ուզի երեխեք ջան։ Դուք է խանութներ նայեք, ձեզի ծովը ինչ է պետք։ Ով է գնում ծով։ Ասեք առնեմ։ Առնեմ ուղարկեմ։ Պրոմո, պրոմո։ Էժանացում, 200 էժանացում։ Երեկա դառնս 10 եվրո է շամպունները։ Այդպեսով իմ փողս գլուխը կուտեին։ Սեր մի հատ եմ առնում 3 եվրո, ավելի լավ է 3 հատ կառնեմ 5 եվրո։ Էլ մինչև կասել չէր մտածել, 3, 3, 3 ու 100 եվրո։ Շո, մտա խանութ, խանութից դուրս եկանք։ Մասկը փորձած թանը կեր, քան անփորձ մազունդ։ Էլ շատ անտեղից բան չկա։ Սոնք չեն շոկ երեխեք ջան։ Տեսեք, հայ են, չէ, բդե ցույց տան։ Կեսը չբլաղ, իրանք այդպես հաստ չեն շոկի։ Քրդնքի մեջ է, որ ես էլ լույսի արդեն քրդն են լավ։ Տեսնեք, հայ ենք, զարմանանք։ Իսկ Բելգիքը չի զարմանա։ Բելգիկի համար մեկ է։ Դու պալտոն հագած գերտաս, դե առանց պալտոնի։ Անդեր լեֆտը չի աշխատի, թե չէ կմտնեի խանութ։ Ինձ կոխնու ժամացույցն է պետք որ։ թախվածքը ծնգծնես ժամանակն է։ Խարաբ եղավ իմ ուսյունը։ Ես հավաշում հանգնել եմ անգամ այդ որ համար մտնում ապրանք նայելու, գնա հաշվես բանեմ տեսնե առել։ Չեմ ուզել։ Լիֆտն է չի աշխատի, ծանդր ծանդր չգնանք։ Մեդիամարտ, այսինքն խանութների հավաքածու։ Ու ինքն է էլեկտրոխանութ է։ Իմ տաբլետ, վեր ձեռս հեռախոսը դուք եմ արել։ Ա, գիտեն այստեղ, ստեղ կոկայ, տաբլետը բերեմ, մի հատ ստուգել կայ։ Ինչի է ձևերն ենում։ Ռաստերներ բերեմ, հետո սեն նկարներ դե, վերջ մեղավոր է, դեռ բանում չէ։ Կարող ասես երթամ դեռ ելնենք ժողովուրդ։ Եմ անդեմ խանութը խանութով կրոկ տամ, այ գնա։ Այդպես չեմ գնացել, չեմ էլ էստեղ։ Որ ասինք, ասինք, փորձած քանը կեր, ամբողջ մազունը մի կեր։ Մեր տեղում սխալ գսեզան։ Այդ հիմա սխալ դուրս չկանք։ Շոկ է։ Դուրս չկա մոտս, մառոժի չկա մոտս։ Սուրյանը պետք է շշ։ Քիչ-քիչ տխնայի ջուրից արաղս հանցնես, շոկելն է հետը։ Մոտա տեսեք։ Տղեկի սեկցիան։ Ստեղ կան գումարտանց, այնտեղ տղեկ։ Այս սեղանները բեբի, այնտեղ չկա, բայց սեղանը ստեղ են, անգամ երախեքիս էս օկայից առա։ Զարեկն այն կերակուր կա էժան։ Էղնե առնեմ, թե չէ, փողը կուտամ, ինչ անեմ։ Պրոստը երկու օր հետո էժանացում է։ Սոֆոն երկու չկերտա։ Երկու օր հետո եղներ էժան կառնենք։ Հին հրաշքով, ես շատ գիտեմ։ Բավարար է։ Դա շուրը, ով ինչ շուր կուզե իր երեխուն։ Ստեղ աղջկա է։ Աղջկա է, սա տղու տեղը նայենք ուզեր է, մերը տղա է։ Նույնիսկ ինչ արժեր է, նոր յարմարքից մի հատ Եվ այս համար շուր առա, բայց չգիտեմ, հակերն դե չէ, չէ, բերեմ ադից։ Ադիցս 6 ամիս փոքր է, բայց ադիցս երկու ջանի ջանդակ ունի։ 50% էժանաց։ Ալնային գինը ինչ արժե։ Արդեն սկսվել է։ 50%։ Ես ինքը գինալ ինչ արժեն, նոր թանկնոց բան տեսեք։ 29,90, սա 37, 15 եվրո։ Հələ իմ արածը շուրն է սիրուն, դե դիք ելնայ։ Իմ արածը սույդի։ Բայց իմ արածը յարմարքի շուր է։ Սիգեմ արե 6 տարեկանի շուր է սիգ։ Սիրուն է։